8 տարեկան սիրիացի Ջավադի համար ոչ թե մաթեմատիկական խնդիրներն են բարդ, այլ անմեղ մեռյալների դեմքերը տեսնելը։ Ջավադի եղբոր ու հոր Ղազանի հետ ոչ միայն տեսնում, այլև ամեն օր հողի տակ է առնում այդ դեմքերը։ Իսկ մաթեմատիկան ու դպրոցը դարձել են գերեզմանափոր եղբայրների անցյալի քաղցր հուշը։ Եթե նա փոքր երեխա է, մենք փորում ենք ձեռքով, հետո օգնում ենք հայրիկին։ Այսօր նրա հետ 3 գերեզման են փորել։ Ընտանիքը Հալեպից է, այնտեղ նրանք ապրել են Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման ճնշումների տակ։ Հենց այնտեղ են կորցրել ընտանիքի մյուս անդամներին, որոնք զոհվել են ավիահարվածներից։ Ի վերջո լքել են հայրենի քաղաքն ու տեղափոխվել ծայրամասային Իդլիբ։ Իմ ընկերը պետք է գար ու ինքնաթիռ բերեր։ Նա պետք է իր խաղալիքները բերեր, որ մենք խաղայինք, բայց հիմա ոչ ոք չկա, ում հետ կարող եմ խաղալ։ Բոլորը մահացել են։ Երբ մեզ տեղահանեցին, նրանք մահացան։ Նրանք սպանվեցին ինքնաթիռներից արձակված հարվածներից։ Տղաները ոչ միայն խնդիրներով, այլև երազանքներով են տարբերվում հասակակիցներից։ Իրենց ուզածը մեկն է՝ դպրոց գնալ։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։